ձեզ խնդրում եմ բոլորը ստապարել մեր առաջնագծի ուղորների ծնողների անաղացների և երկպայմերը։ Մենք մեր տխրությունը, մեր կորած, մահացած, ավելի ճիշտ անմահացած զինվորների ցավը պետք է վերածենք ցասման և կանգնեցնենք այդ բարբարոս թուրքերին, կանգնեցնենք այդ ահաբեկիչներին, ստացկացնենք դրանով մտքի մոտ, ստացկացնենք! Մենք մեր հողից ոչ մի քիչ չունենք զիջելու թշնամուն, մենք միջամերջ կանգնելու ենք մեր հողի վրա, որը տվեց հողը, ոչ մեկի չենք զիջել ու երբեք չենք զիջելու, կրկին եք եք ողջունենք և ծափարենք մեր զինվորներին և նրանց հարազատներին։ Այո, մարտերը ծանր ենք, բայց ով է ասել, որ պատերազմը ուրիշ ձև է լինում, ուրիշ ձև չի լինում, առավել ևս երբ թշնամի տահապեկիչ է, առավել ևս երբ թշնամի բարբարոս է, սարերից էի չեն ու ոչ մի բան չի հասկանում, ուրեմն մենք փորձեցինք նրանց հետ խոսել մարդու լեզվով, 94-ին թույլ տվեցինք նրանց ապրեն, չպրտեցինք, չգցեցինք նրանց ծովը, հիմա սրանք էլ երես են առել և ես անգամ վերջնական հաղթանակը լինելու է այն ժողովրդինը և ուրեմն կեցը Հայաստանի Հանրապետությունը, կեցը Հայաստանի Հանրապետությունը, մենք երեք օր առաջ վերադարձել ենք Արցախից, վաղը կրկին մեկնելու ենք Արցախ, մենք լինելու ենք և լինելու ենք մեր եղբայրների կողքին, մեր այստեղ գալը ավելի ասել, որ մենք սխալ ենք արել, պետք էր եկել ենք այս ակցիաները հարկավոր են կազմակերպել, բայց վաղվանից էլի գնալ ենք մեր եղբայրների մոտ, մեր քույրերի մոտ, ովքեր առաջնագծում են, մեր բժիշկների, մեր զինվորների, մեր սպաների, մեր գեներալների, մեր կամավորների կողքին ենք լինելու և կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, հարգելի երիտասարդներ, առավել ևս նրանք, ովքեր կարողանում են զենք բռնել, ովքեր ռազմական ինչ-որ բանի տիրապետում են, ներկայացեք ձեր զինկոմիսարիատներ, անընդհատ նրանց կոչ արեք, որ ձեզ տանեն, մենք բոլորս պետք է կանգնենք այնտեղ, դա մեր դուրն է, դա մեր դարպասն է, այդ դարպասը չի բացվելու, այդ դարպասը մենք պահելու ենք, որովհետև այդ դարպասի ձեզքով մեր կանայք, մեր մայրերն ու մեր երեխաներն են, թուրք բարբարոսը հայ հողի վրա չի լինելու, սատկացնելու եք սահմանի վրա, կեցը հայոց ոնեցը։ Շնորհակալ ենք ձեզ օրերին, որ մասնակցեցիք մեր ակցիաներին, այսքանով դեռևս կավարտվի, մենք սպասելու ենք մեր դիվանագիտական ուղակներով մեզ կփոխանցեն, ինչ որոշումներ են կայացրել դեսպանատները, ինչեր է եղել, դա հիմա այսօր մենք չենք իմանա, դիվանագիտական ուղակներով բոլորիս էլ հայտնի կդառնա, մենք հիմա ժամանակ չունենք սպասելու, դրա համար կրկին մեկնում ենք Արցախ, շնորհակալ ենք, որ մասնակցել եք, և երբ պահանջա կրկին պետք լինի դուրս գալ, մենք կոչ կանենք և ես հույս ունեմ, որ այստեղ հավաքված բոլորը ավելի շատ, ավելի մեծ եռանդով միանալու ենք և պահանջելու ենք։ Մերսենք ձերադույն գլխավոր ամանատարը։ Պատերազմում հայտարը։ Պատերազմում հայտարը։ Պատերազմում հայտարը։ Պատերազմում հայտարը։
Finally, I want to thank our Indian brothers and sisters, Iranian brothers and sisters, and anyone who joined us today who isn't Armenian. You are our brothers and sisters. Thank you. Thank you so much. Please join us. Please get your brothers, sisters, friends, relatives, everyone. Join us because this is your country too. We need you and we will keep you safe. We need each other to keep each other safe. Thank you for joining us. Ես ուզում եմ ասել շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր բարեկամներին, ովքեր Հայաստանում են եւ մեզ հետ պայքարում են, օտար երկրյա բարեկամներին, եւ առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր Եզդի համայնքին, ովքեր մեզ հետ մեր սահմանի վրա կանգնացել։ Սա իրենց հայրենիք է նույնպես։ Շնորհակալ եմ հարգելի Եզդի եղբայրներ, հարգելի Եզդի քույրեր, իրենք փառահեղ հաղթանակներ են տանում սահմանին։ Շնորհակալ եմ բոլորին, բոլորս միասին, մի անուր, մի կողմ ենք դնում ամեն ինչ, մի անում ենք բոլորս, հաղթում ենք ու վերջ։ Գեծ Արցախը։ Գեծ Արցախը։